Այսօրվա համալյան Ռաֆոյի հարցազրույցից հետո առավել ևս առավել քան երբևէ հպարտանում է 2021 թվականի համալյայով, որը նոր էր սկսել իր գործունեությունը, ուներ շատ ֆինանսական խնդիրներ եւ ստացավ իր գովազդային առաջին առաջարկը բուքմեյքերական ընկերությունից ու մերժեց։ Այն ժամանակ ես ասացի, որ չեմ ուզում ասոցացվել բուքմեյքերների հետ, ինձ առաջարկեցին, որ կարող է ուղղակի հաղորդման սկզբում գնալ հաղորդման գործընկերների այսինչ ընկերությունը եւ դրա համար ինձ առաջարկում էին Էդմին նախադասության համար ամսական 500,000 դրամ, որը այն ժամանակ ինձ համար մեծ գումար էր թվում, ես նոր էի սկսում իմ ճանապարհը, գովազդ չուներ ըստ էության, բայց միևնույն է ես հրաժարվեցի ու հավատարիմ մնացի իմ սկզբունքներին։ Իրականում հնարավոր է դուք չպատկերացնեք, թե ես ինչքան գովազդներ եմ մերժում առ այսօր։ Ինձ ասում էին, որ դու ինչ կապ ունես, եթե մարդը հակված է բուքմեյքերներից օգտվելու, կօգտվի, եթե չէ, բայց ես միշտ պատասխանել եմ, որ իմ երազանքն է տուն ունենալ ու ես չեմ ուզում տուն ունենալ ինչ որ մեկի տուն չունենալու հաշվին։ Ես հպարտանում եմ, որ այսօր նստած եմ իմ տան մեջ, անում եմ այս վիդեոն ու ես դա չեմ արել որևէ մեկի հաշվին ու այսօր էլ շատ բաներ կա, որ ես չեմ գովազդում։ Եկեք կարդամ իմ գովազդային առաջարկում ինչ է նշված։ Գովազդատուի պատվերից հետո Ամալյան ուսումնասիրում է ընկերության գործունեությունը եւ կամ ապրանքը կախված ոլորտից եւ միայն դրանից հետո հաստատում կամ մերժում գովազդը։ Չի գովազդում բուքմեյքերների ծխախոտ, անառողջ եւ բաց սովորություններ սերմանող պրոդուկտներ։ Սա շատ կարևոր է Հայաստանում ադրբեջանական ծագման պրոդուկտների վաճառք, քաղաքական գովազդ եւ գուշակների վերջին կետը ավելացել է, քանի որ վերջին շրջանում եւ թվային հոգեբաններից եմ շատ առաջարկներ ստանում եւ հենց գուշակից եմ առաջարկ ստացել։ Բնականաբար չեմ հրավիրել հաղորդմանը եւ չեմ արել այդ գովազդները։